Ավարտվեց խուզարկությունները։ Կներեք, ինչ գործի շրջանակներում է խուզարկություն իրականացվում, կպատասխանեք, մեզ խնդրում ենք։ Իզմիրյանի հաշվապահությունից եք դուրս գալիս, ինչպես հասկացանք, հաշվապահի համակարգիչն եք տանում։ Չէ, չէ, իմ համակարգիչն եմ։ Ձերն են տանում, բայց հաշվապահին արդեն տարել են։ Դե թող տանեն, ինչ։ Ժորժ ջան, ինչ ա, երա որ։ Դուք հա կարող եք հանգիստ վերաբերել, բայց ինչ գործի շրջանակներում է, Փաշինյանի հարցազրույցի շրջանակներում է այս ամբողջը տեղի ունենում։ Ճիշտ ենք հասկանում։ Ես հեսա հետ կգամ կբացատրեմ։ Այսինքն ամենամեծ հիվանդանոցները երբեք չեն հետաքրել, որովհետև այնտեղ տնօրենները Փաշինյանի թիմակիցներն են, օրինակ Զեյնալյանը, բայց այս հիվանդանոցը, որովհետև ուղիղ կապում է եկեղեցու հետ, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հետ, եւ Փաշինյանը իր հարցազրույցում ակնարկում էր, որ ընթացքում նորից կլինեն ռեպրեսիաներ։ Ճիշտ ենք հասկանում։ Կներեք, կխոսեք, ինչ գործի շրջանակներում է խուզարկություն իրականացվել եւ ինչ է դուրս բերվում։ Տարեկան հաշվետվություն ենք ներկայացնում, այդքան։ Տարեկան հաշվետվությունում քննչականին, այդ հաշվետվությունն ինչի՞ պիտի քննչականին տրվի։ Քննչականն իր գործառույթ ունի, դարձել է արդեն հաշվետվություն վերցնող։ Ձեզ հրահանգված է չխոսել, պարոնայք, թե դուք չգիտեք, թե դուք ինչ եք անում, պարզապես ասված է եւ դուք կատարում եք։ Դուք գլխավոր հաշվապահի համակարգիչն էլ եք տարել, ճիշտ ենք հասկանում։ Երջանիկ եղեք։